Հայաստանի հմայքը Armenia գնի մետրոմ Հայաստանի forever. համար, հավեր։ Վերադարձանք Իմշատա բարեկամներ եւ գիտեք հենց նոր ինձ հետաքրիր զանգ ստացա Արցախից Իմշատա բարեկամներ, մեր բոլորի կողմից շատ հարգված եւ սիրված Զորի Բալայանից։ Ողջունում եմ ձեզ Զորի Գայկվիջ հենց այստեղից, մեր ստուդիայից, ու ասեմ, որ Զորի Բալայանը հայտեց, որ իր թորնիկների նախաձեռնությամբ, իսկ թորնիկները թվով 6 են հարգելի մանուկ։ Այո, թորնիկներն են Զորին, Մարգարիտան, Լևոնը, Նելին, Մերին եւ Միքայելը, որոնք տարվա ընթացքում իրենց իսկ պահուստներից դպրոցական, մանկական, այն ինչ որ ստացել են երեխաները իրենց սրտի թելանդրանքով, գումարները հավաքել են, որպեսզի այսօր նվիրաբերեն Հայաստան Համահայկական Հիմնադրամին եւ իհարկե ձեռք մեկնելով իրենց փոքրիկ, բայց այդքան քաղցր թատիկները մեկնեն մեր սիրահայերին, եւ այսպես $1000 նվիրատվում են Հայաստան Համահայկական Հիմնադրամին եւ $1000 սիրահայերին։ Շնորհակալություն սիրելի բալիկներ, շնորհակալ եմ ձեզ Զորի Գայկվիջ, նման թորնիկներ դաստիարակելու համար։ Չնայած ես վստահ եմ, որ ձեր թորնիկները հենց այսպիսին էլ պետք է լինեն։ Ուրիշ կերպ կարելի չէ հրանտ բարձե, ես ալգամիանամ հրանտին եւ շնորհակալություն կհայտնեմ բոլորին։ Եվ այստեղ հատկապես Զորի Բալայանին եւ իր թորներուն, եւ հավասիկ կտեսնեք, այստեղ ունենք նույնպես երեխաներ, որոնք նույն ընթացքով հրանց, նույն ձևով դարվան ընթացքին իրենց խնայողությամբ եւ իրենց ընկերներուն հետ դարվան ընթացքին, եւ հատկապես այս եղանակին գումարներ կհավաքեն նվիրապերելու համար։ Շատ ուրախ եմ ասելու, որ այստեղ մեզի հետ են Ferrahian ասկային վարժարանի աշակերտները ընկերակցությամբ իրենց ուսուցչուհին։ Հրանտ, պիտի խնդրեմ, որ նախ ուսուցչուհին ներկայացնենք, հետո կանցնենք աշակերտներուն։ Մեծ աջակցություն, խնդրեմ։ Լիլիա Մարկարյանը հպարտությամբ ներկայացնում եմ Սրբոց նահատակած Ֆերայան վարժարանը, իր Խաբայան նախակրթարանով եւ մանկամասնորով, եւ խոսքս փոխանցում եմ մեր սիրելի աշակերտներուն։ Ներկայացեք։ Շնորհակալություն։ Ես առաջին հերթին պիտի ուսեմ, որ նաեւ իրենք իրենց ներկայանան։ Իմ անունս Գասի Քեչաջյան է, 11-րդ կարգեն, եւ մենք եկած ենք օգնելու մեր քույրերը եւ եղբայրները Հայաստանի եւ Սիրիո մեջ։ 11-րդ կարգ, ես Ֆերահյան Պաշտոնավար Ազատեն Սուրեմինին կմանգաբար դեզեր։ Ես Ալեքս Ռեգանյանն եմ, եւ նաեւ հոս եկած ենք մեր դպրոցին բերելու այս համեստ նվերը։ Պարավ եւ անունս Շան Կարագոզյանը, եւ ուրախ ենք ասելու, որ $4000 հավաքած ենք հայության համար։ Ներկայացին, խնդրում եմ։ Անունս Ազատ Սիփիլյանը, ես 5-րդ թասարանի մեջն եմ։ Ապրես դու։ Անունս Հուդի Թաստակյանը, եւ ես 5-րդ թասանի աշակերտ եմ։ Մանուկ ջան, ներկայացի օրիորդներին։ Անունս Վանա Ծրծրյանն է, եւ ես 5-րդ թասարանի աշակերտ եմ։ Ինչ գեղեցիկ անուն է հրանտ նկատեցիր, Վանա։ Անունս Նանոր Սերայդարյանն է, եւ ես 5-րդ թասարանն եմ։ Այստեղ եկած ենք, որպեսզի մենք օգնենք մեր քույրերուն եւ եղբայրներուն, որ Սուրյո մեջ եւ Հայաստանի մեջ։ Հրանտ լսեցիր, Նանոր Սերայդարյան, գնմանի արդյոք ինձի նկատեցիր։ Պատկերացրա, բավականին նմանություն տեսա, իհարկե այդպես է պետք է լինի։ Գիտեք ինչ, բոլորս նման ենք իրարու, հատկապես երբ գտանինք այս աշխատանքը։ Մենք բոլորս մեկ նպատակի շուրջ հավաքված ենք, եւ ահա վասիկ մեր դպրոցականները, մեր ուսուցիչները եւ ուսուցչուհիները, մեր եկեղեցականները, մեր զինվորականները, մեր քաղաքական խմբակցությունները ամբողջությամբ ունենք այսօր մեկ նպատակ, եւ այդ նպատակը անգամ միևս կգրկնեմ, մեր իսկ գոյությունը բահբանելու նպատակն է, եւ այդ նպատակը գիրականանա ցերկ ցերկի, ուս ուսի, սիրտ սիրտի հետ լալով։ Շատ ուրախ եմ եւ հպարտ, որ Ֆերահյան ազգային վարժարանը $4000 կներկայանա այսօր, եւ բնականաբար բնականաբար կսպասենք ձեզ միշտ, կսպասենք ձեզ մնալ հայ, խոսիլ հայերեն, ինչպես որ հիմա խոսեցաք։ Շատ աբրիկտուր, և ես ուրախ